Այս տիեզերքում կա մեկ միասնական էություն կամ անհատականություն։ Թվում է, թե դուք շատ եք, բայց հիմնարար առումով դուք մեկ եք։ Մեկը դրսևորվում է բազմազանության մեջ։ Հին հնդկական սանսկրիտ լեզվում կհիլա բառը նշանակում է փական։ Հետևաբար, ավելացնելով ա ժխտական նախածանցը, ստանում ենք աքհիլա բառը, ինչը նշանակում է այն, ինչը հնարավոր չէ պարփակել կամ փակել։ Այսինքն այս տիեզերքը։ Այս տիեզերքի նյութը մեկն է, թեև արարումը բազմազան է։ Իսկ ինչու է այս մեկը արարվում բազմաթիվի։ Փիլիսոփաները փորձում են պատասխանել այս հարցին, բայց ձախողվում են։ Որքան հեռու կարող է գնալ մարդկային սահմանափակ ուղեղը իր փոքրիկ նյարդաթելերով։ Նվիրյալը, սակայն, մտնում է գերագույն գիտակցության մտքի մեջ և ներսից իմանում արարչի մտքի որոշ գաղտնիքներ։ Շնորհակալություն դիտման համար։ Հետևեք մեզ սոցհարթակներում։ Միացեք մեր մեդիտացիայի և յոգայի հանդիպումներին ամեն կիրակի 13:00-ին։ Մուտքն ազատ է։